Լիանդա Ռուն, հղում անելով հայկական մամուլին, Ռուսաստանը պատրաստվում է Հայաստանի նոր առանց տոկոսի վարկ տրամադրել զենք գնելու համար, վերնագրով ծավալուն հոդված է տպագրել։ Հայաստանի պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանը նոր վարկի մասին տեղեկությունը ոչ հերքում, ոչ էլ հաստատում է։ Մենք մեր սպառազինությունի ձևբերման, արտադրության, ռազմամասնաբանության զարգացման առումով մեր բոլոր գործընկերների հետ ինտենսիվ աշխատում ենք։ Եվ առաջնայես բնականաբար Ռուսաստանի դաշնից ենք աշխատում։ Եվ այս պահին այդ տիպի աշխատանքները շատ բազմապրոֆիլ են։ Մենք ոչինչ չենք բացառում, այդ թվում նաև միջպետական վարկերի տեսքով, որի փորձը մենք արդեն ունենք իդեմս 200 եւ առանձին 100 միլիոն դոլարներ։ Այսինքն կարող ենք փաստել, որ այնինչ գրել է հայկական մամուլը, այնինչ գրել է ռուսական մամուլը, ճշմարտությանը մոտ է։ Դա չի բացառում մեր այսօրվա աշխատանքի եւ ոչ վաղանցյալի փորձի ընդհանուր քայլերը։ Լենտարուն, հղում անելով նորից հայկական մամուլին, գրում է նաև, թե իբր Ռուսաստանը նոր զենք տրամադրելով Հայաստանին պատասխանում է Ադրբեջանին։ Բաքուն վերջին շրջանում ռուսական զենքին ըստ հայկական մամուլի գերադասում է թուրքական, պակիստանական, իսրայելական եւ բելարուսական զենքը, գրում է Լենտան։ Բացի այդ, թերթը հավելում է նաև, թե Ռուսաստանը ապրիլյան պատերազմից հետո որոշել է բալանսի բերել ուժերը եւ մտադիր է իր դաշնակից Հայաստանին այնքան զենք տրամադրել, քանի դեռ ուժերը չեն հավասարվել։ Ռեգնում գործակալության գլխավոր խմբագիր Մոդեստ Կոլերովի խոսքով, այս նոր հնարավոր վարկը Հայաստանի ոչ առաջինը, ոչ էլ վերջինն է։ Հենց այնպես Ռուսաստանը Հայաստանին չի կարող զենք նվիրել, ինչ որ ձևով այդ վարկը պետք է ձևակերպել, ասում է ռուսաստանցի փորձագետը եւ հավելում, որ հոդվածում տեղ գտած տեղեկությունն այն մասին, որ իբր Ռուսաստանը նեղացել է Ադրբեջանից, ծիծաղելի է։ Զենքի վաճառքը Ռուսաստանի համար սոսկ բիզնես է, առանց որևէ քաղաքականության։ Եթե Ադրբեջանը ուզենա նորից զենք գնել Ռուսաստանից, հենց վաղնել կգնի։ Կոլերովի խոսքով Ռուսաստանը շարունակում է Ադրբեջանին զենք մատակարարել նախկին համաձայնագրի շրջանակներում։ Ռուսաստանցի փորձագետը ասում է նաև, որ ապրիլյան պատերազմից հետո իրավիճակը հայկական բանակում զգալիորեն փոխվել է։ Հայկական կողմը հաստատ դասեր է քաղել պատերազմից և նոր զենք է ձեռք բերել Ռուսաստանից։ Հայկական բանակի նոր զենքը, սակայն, չի կանգնեցնի ադրբեջանական կողմի ռազմական նոր գործողությունները։ Կոլերովը դրան կանխուսափելի է համարում, քանի որ 2016-ի ապրիլյան պատերազմից հետո նոր պատերազմ չսկսելու որևէ պատասխանատվությունն Ադրբեջանն իր վրա այդպես էլ չի ստանձնել, ընդհակառակը նոր ու նոր սպառնալիքներ է հնչեցնում Հայաստանի հասցեին։ Չի բացառվում, որ Ադրբեջանը նոր ռազմական գործողություններ սկսի արդեն այս տարի, հավելում է Կոլերովը։ Ես գրեթե համոզված եմ, որ նոր պատերազմն անխուսափելի է։ Իսկ Մոսկվան, ինչպես եւ ապրիլին, կփորձի կանգնեցնել Բաքվին, ասում է ռուս փորձագետը։